Բարև ձեզ, շատ բարի երեկո, ինչպես եք, ես ձեզ ջերմորեն ողջունում եմ շատ ջերմ աթնքից, որը ընկել է Աֆրիկյան ինչ-որ հոսանքի տակ, առանց կատակի։ Մի ամբողջ շաբաթ, սենց 38-40 աստիճանի տաքության պայմաններում ենք, սենց շնչելու, արտաշնչելու։ Այսօր ես սենց դուրս է եկել, կարանտինից դուրս գալու առիթը շնորհավորեի և նշեի իմ սպորտային ատլետ ընկերների հետ։ Ու այդ ընթացքում լիքը բաներ է կատարվել, պաստորեն, մի հատ աչքդ տեքում ես, ինչեր է կատարվում։ Добрый вечер, որովհետև շատ-շատերդ գրում եք, լայվ, չգիտեմ, ես կոմենտում, ես ասել եմ, որ ես լայվեր անելու եմ, այնքան մինչև որ Նիկոլա Տյուտյու թողնի ու գնա, ու ինձ թվում է Նիկոլի Տյուտյու թողնել գնալու ժամանակը արդեն հասել է, Привет всем, ես ինձ մի տեսակ, արդեն կներեք, բայց ծիծաղս ական, իջեմ կարա սենց, Спасибо, добрый вечер. То есть հասկանում եք, արդեն կոմպլիմենտ կլինի իր համար, որ ինչ-որ մեկը լայվ մտնի, իր մասին խոսա, հասկանում եք, դա հնարավոր չի։ Ու ես սենց իմ երազանքը էն է, որ ես սենց սկսեմ ինչ-որ տենց լայվեր ավելի բովանդակալից, երևի ոչ անպայման անհրաժեշտորեն այսպես քաղաքական բովանդակությամբ, այլ ես ուզում եմ խոսեմ Սպարտայի և Աթենքի հին աշխարհների փիլիսոփայությունների տարբերության մասին, դե հիմա լայվ եմ անում, չգիտեմ, բայց հասկանում եք զավեշտալի բանը, երբ որ երկրի վարչապետը ընդգրկված մաքսանենք սիգարետ առաքելու գործունեության մեջ ու սա նաև լացելու է իհարկե, բայց արդեն այդ աղմուկը բարձրացած ժամանակ ինքը փաստորեն մայիսի 9-ին է, որ ես սենց հուզված, սենց երատոնը պետք է նշենք, չգիտեմ ես կոմենկոմ, ինքը պարլամենտում գալիս է, ասում ինքը քսի է տալիս Էդմոն Մարուքյանի վրա, որ իբր թե տենց Էդմոն Մարուքյանի սարք ինչ-որ տենց կարմաննի ընդդիմություն, ես սենց ապուշություններ է անում, ու մենք սենց դարդարած մտածում ենք, բա Շուշի ազատագրումը, բա Արցախը, բա եսիմ ինչ, մի հատ պատկերացրեք, էլի, ումից ինչ ենք սպասում, մի հատ պատկերացրեք, այդ նույն օրը ինքը մաքսանենգային հերթական ինքնաթիռն է ուղարկել, գրողը Սևցապ Վառոնեժ, էլի какой-нибудь, it's really funny, ես չեմ հասկանում, ամբողջ աշխարհը մեր վրա խնդում է, Էլ ինչին է պետք սպասել, ես չեմ հասկանում, էլ ուրիշ ինչ-որ սոցիա բացատրություն է պետք է այսպես բացատրեմ, որ մարդիկ հասկանան, որ գիտեք ինչ կա, այդքան էլ ճիշտ բան չի, որ երկրի վարչապետը զբաղվի մաքսանենգային սիգարետների առաքմամբ եւ այլն, այդքան էլ ճիշտ չի, որ մաքսանենգային ադամանդավաճառությամբ զբաղվի եւ այլն, ու դենց շատ հետաքրքիր է, որ իրանք սենց հələ այս ամեն ինչը չսկսած ես տեղյակ չէի, իմ վրա հարձակում էր սկսվել, որ դու Միքայել Մինասյանի ագենտ ես, ես իմ ինչ զարմացած նայում եմ, էլի ես չհասկացա, ես 2 տարի խոսում եմ, ու վդրունք ես ինչ-որ մեկի ագենտն եմ, ու պարզվեց գիտեր էլի, արաբերեն ասածը տենց ասացված կա, որ մարդը գիտի որտեղից է սառը քամի փչում, դե Նիկոլը գիտեր որտեղից էր տենց քամի փչում, դե համար սենց նախապես ուզում էր բոլորից սենց ինչ-որ սենց յարլիկ կպցնի, որ ժողովուրդ ջան նախապես ասում եմ, ով որ իմ հասցեի բան ասեց, ինքը էս ինչի ագենտն է, այն ինչ է, ռոբա սերժական, լապը պակասել է, սենց ինչ պիցայակեր, բան սենց բաներ, Նիկոլ, կյանք, դու էլ սիգարետ ես ուտում, չէ, sorry, կյանք, ադաման դուտող Նիկոլ է, ատամնաշարիդ վրա խիչ ես բրլյանտները շարեր մի հատ, կակրազ ներքևի ատամնաշարը, ներքին ստորին ծնոտիտ ատամնաշարը, ստորին ծնոտիտ ատամնաշարը, ահա որ վատ վիճակում է, ես միշտ եմ դա ասել, դու կարար այդ սարքել, հիմա տես դիզայն կա էլի, հետո տենց ադամանները այսենց վրենք քաշեիր, լավ վերևինն է կդներ բան, հա, ու տենց կծխեիր, ոնց կփչեիր այսենց դիմի մեջից այսենց բաները էլի, ադամանդի սաղ լույսերը ռեֆլեքս կլնեին, բան կլնեին, ու տենց կնստեիր բանակցությունների ախպեր ջոգում ես, լավրովը ախպեր ես, լավրովը քեզ կասեր տղա ջան, ես պաթետայինը բան, որ բանակցել ես, գնազգիտ պրիզնատարի բան, սասում եմ ադամանդը այսենց ատամնաշարով սիգարետը կփչեիր ծուխոտ ես լավրով երես, իմ կասերի տեղի չես բերում, այսպես բան, Նիկոլի Ջևանսկի աղպես թե, չհասկացա, կարող ես մի հատ սառոշկես հանեմ, մի հատ տատուիրովկի կստենաս տեղը բերես, ես սով եմ բասս վիճակներ էլի, ծիծաղելի է, ես չեմ կարա իրա մասին լուրջ լայվ անեմ,
դա հնարավոր չի Դա не то, что իրանց կոմպլիմենտ է, սա ամենամեծ չարիքն է մեր ամբողջ պատմության ընթացքում, ամբողջ հայոց պատմության ընթացքում, սա ամենաապիկար իշխանությունն է, որ երբևէ կարելի էր պատկերացնել 5000-ամյա պատմություն ունեցող Հայաստանում։ Ես չեմ հասկանում, այս ինչ աստիճանի պետքա դեգրադացված լինի ազգային կոլեկտիվ ենթագիտակցականը, որ դրանից բսնի այսպես մի հատ մուխամոր կերպար ադամանդատ ամնաշարով էլի։ Ես չեմ հասկանում, այս ազգին ինչ է ծխծրել, հա, սենց վիճակները։ Ես ներկայացրել եմ, որ սա գունավոր հեղաշրջում է, որ նման ապիկար կերպարները իրանք հանցավոր ինքնավստահություն են ունենում իրենց պոպուլիստական իշխանության ժամանակաշրջանում, որովհետև իրենց տրամադրված է անբեկանելի մեջք, իրենց ասել են քեզ կարելի է, դու գնա առաջ, դու քանդի, դու շարունակի, մենք քո մեջքին կանգնած ենք։ Ու այս իրավիճակի մեջ, ասենք նույնիսկ Լևոնի ժամանակ, որ մեզ սպիտակ ջարդի են ենթարկել, նույնիսկ այն ժամանակ ինչ որ ձևով հարգվում էր մեր ազգային ինքնությունը։ Այս կերպարին ոնց որ ընտրել են, որ բացի քանդելուց նաև նսեմացնի հայ ազգի կերպարը, հայ ազգի մտածելակերպը։ Դրա համար են իրան ընտրել, որ պետքա ձեռի հետ էլ մեզ ստորացնի։ Այսինքն դուրս գա դրսերը խոսա ու մեզ ստորացնի ու այդ կերպարով ես տեսնում եմ որ թուրքն էլ ադրբեջանցին էլ միջոց չեն խնայի լոբիստական կառույց չեն խնայի չգիտեմ խավիար ու նավթ չեն խնայի բոլորի արջևը փռելու միայն այս ապիկար այս անիմաստ կերպարին բերեն ու կարգեն մեզ թակավոր որովհետև նույնիսկ այդ վիճակի մեջ էլ հասկացեք նորմալ հայ գործիչը ինչքան էլ եսիմ ինչ լինի ինքը երբեք չի գնա գործարքի որ մեր հողերը հանձնի երբեք չի գնա գործարքի որ մեր հաղթանակները զրոյացնի դա պետքա սենց կատարյալ սենց ստորաքարշ էակ պետքա լինի ոնց է ասում ինքը կստմնելի տեղեկություններ տարածող Նիկոլ այդ կստմնելի բառը ոնց որ Լևոնն էր ասում գերեզմանափոր բառ դուք նես բառեր եք ձեր լեզվամտածողությունը բսնցնում որտեվ այդ ձեր էությունն է քեզնից կստմնելի էակ չկա որ այս միջազգային նորություններում ռուսական նորություններում որտեղ գրվում է կալոնկայով այսինքն գնում է թուրք-ադրբեջանական բանակային ռազմավարության նշանակետերը որ ասես Նախիջևանով սիրուն ասես կրուգա քաշած Հայաստանի վրա որ լայնա մասշտաբային սախ ֆրոնտով ուզում է վրեկներս արձակվեն ու դրա կողքը քո սիգարետի կանդրաբանդիստ անտեր ձաքի մասի մի հատ էշություն այ դու էդ ես ու դրա են միսյունակում ռուսական մամլոմիջոցներում այդ քո կիրթ ու գրագետ այդ տվար հայվան այդ տազիկ այդ անտերշան հա այդ անտերշան գովեսն է գնում ռուսական մամլոմիջոցներում որ մայիսի 9-ին հետևա լպստել մարդ չի թողել Մոսկվայում որ հետևները լպստած չլինի որովհետև մենք ամբողջ ազգով ընկել ենք քո կնգը միջև հոգեբանական խնդիրներն ենք ուզում հասկանանք ռեբուսի պես ոնց անենք որ երկիրը չքանդենք հող չհանձնենք Այսքան ապիկար իշխանություն, ես ինչ-որ լայվ անեմ, որ բացատրեմ, որ 2 տարի է, չի եղել լուրջ, լոբիստական գործունեություն, չի եղել այս ինչ են ինչ, բացատրեմ ամբողջ ռազմավարությունը ինչպես է փոխվում Իրանի բանակային ստորաբաժանումների, շիիտական ստորաբաժանումների վերաբաշխումները Սիրիայի հյուսիս-արևելքում, հատկապես այն տարածքների շրջապատում, որտեղ ամերիկացիները իրանց զորահրամանատարներով, իրանց կազմով Սիրիայի նավթն են պաշտպանում սիրիացիներից, որ ձեզ բերեմ ապացուցեմ, որ պրիդուրկ եք ընտրել։ Ես պետք է ընկնեմ սարերը, չոլերը, Սիրիայի անապատները, եսի մինչերը դերզոնները, որ ձեզ ապացուցեմ, որ դուք դեբիլ եք ընտրել, դուք Երևանում նստած չեք տանում, դեբիլ եք ընտրել։ Ու ես պետք է ասենց բարեր ընտրեմ, ինչ ասես քնքուշ վերաբերվենք մաքսանենգությամբ զբաղվող կենթանիներին։ Իրանք չեն դիմանում բռնությանը, իրանք երբ որ իրանք բռնանում ես, ինքը գալիս է պարլամենտ, բռնությունը լինում է ֆիզիկական, հոգեբանական, տնտեսական, Նիկոլ, մայիսի 9-ին, եռատոնին, չշնորհավորելը, ազգային հերոսներին զրոյացնելը, դրանից առաջ մայիսի 8-ին Ռոբերտ Քոչարյանի դեմ դատավարության ժամանակ երկու չասեմ ինչ բերել դատարան գցել իբրև թե մեղադրական կողմից ինչ որ պրետենզիա ներկայացնող էակներ, չասեմ քանիսնոց, հա?
Դու մայիսի 9, մայիսի 8-ը վերածես ինչ-որ տենց խժդժ էշությունների ու այդ արանքում հասցնես մի հատ սամայլոտ կպցնես վառոնյա աղբեր ու տղեկ սիգարետ ես սպասում դու ձևի մեջ պետք է մտնես դու ձև չի աղբեր ապա փողը պրինցիպի տրվծվել է չեն կարա ճուղարկենք բանս վիճակների մեջ արա ու ես քեզ դնե վարչապետի տղաս կուլտուրական խոսամ Որտեվ քո ապիկար ազգային ժողովը կակոյնիբույց ինչ որ տենց օրենք ընդունել, որ ձեր մասին չի կարելի սենց խոսալ, անենց խոսալ դիսի մենի, բա ոնց ձեր մասին պետք է խոսանք։ Դուք ես կողքից նայել ես։ Դու երկրի ղեկավար ես։ Դու արժանի ես Հայաստանի Հանրապետության վարչապետի տիտղոսին։ Դու ձգում ես մինչև այդ ինստիտուտը։ Դու հասկանում ես, դու ինչ գեղցի մշակույթ ես բերել գցել այդ մեր ամբողջ այս բարդագույն խնդիրների հանգույցում, որ մենք աբսոլյուտնը քո ժամանակը չունենք։ Աբսոլյուտնը քո կապիկությունների, կրկեսի, շնությունների, այս հիմարությունների ժամանակը մենք չունենք։ Ու դու ասում ես իբրև թե բոլոր նախկինները, ռևանշիստները, այս կոմ են կոմ, դու սաղազնիվ ես, դու եսի մինչ, են քխերն են արել այս կամ են կոմ։ Այս ինչ վիճակը։ Դու ամբողջ պետական համակարգը 2 տարի շարունակ պարզվում է, 2 տարի է սատևել, ոչ թե երկրորդ սամայլոտն է։ Ինքը 2 տարի շարունակ զբաղվում է սիգարետի կոնտրաբանդայով, որից օգտվում է անձամբ իր ընտանիքը։ Ու դուք ինձ ասում եք, որ մենք պետք է իրանց վերաբերվենք, որովհետև իրենք իշխանություն եւ այլն, իրանք ինչպես են վերաբերվել այլ իշխանությունների, որոնք Արցախը չէին հանձնում։ Եվ ստատուս քվոյի ճիշտ դիվանագիտություն են վարել այնպես, որ Ադրբեջանը կորներ էր մտել ու պատերազմն էլ հաղթել էինք, ու ինքը խոստանում է, որ այդ մեր հաղթանակը Նյուրնբերգի պետքա վերածի։ Ոնց խոսանք այդ մարդկանց հետ։ Ինձ կարաք ասեք, ո՞րն է ճիշտ ձևը։ Ինձ կարաք ասեք, ո՞րն է ճիշտ ձևը նման ապիկար իշխանության հետ խոսալու։ Freedom House-ը, даже սորոսական կազմակերպություն Freedom House-ը, որ ժողովրդավարության ինդեքս է գրել, քո այդ ամբողջականությունը, քո այդ ինչ որ դու ներկայացնում ես փիփեր ծխտորով, պինցետներով, գավառի փախլավով, յոնջաներով, այս ամեն ինչով հանդերձ, անվանել է կիսակոնսոլիդացված ավտորիտար ռեժիմ, են կիսակոնսոլիդացված բանն է, էլի դիսկաունտն է Սորոսի կողմից տված բան, տիպը որ տղա ջան, պրինցիպի ես քեզ հենց նոր քեզ ինձ բանը քո ստեղծած ժողովրդավարությանը մեր քրֆեցի, բայց ընդ թեթևի մեջ ախպեր, ընդ բան, վերապահումներով բան։ Ո՞րն է semi consolidated-ի, այդ ո՞րն է։ Այն որ սաղ սառասնյակը լցված է ազգային ժողով ու առանց կոնսենսուսի իր այս փսլնքոտ քծից թափած իդեաներից սարքում է ինչ-որ օրենքներ ու այդ նույն իրավիճակով, այդ նույն ասած քթաթափված փսլինքոտ նոր օրենք ենք շուտով տեսնելու, ըստ որ ինքը դատապարտելու է Հրեր Թովմասյանին, այսպես խաչին գյամելու, այդ է semi consolidated-ը, որ տիպը դե երեխային կմեծանան, տենց իրանցից հետո մի մասը տենց կդառնա գրպանային ընդդիմություն, որովհետև Էդմոնից գրպանային ընդդիմություն այդքան է չի ստացվում, Էսյանեյան, в общем, ճուսից վիճակներ։ Ու սա կոչվում է Հայաստանի Հանրապետություն, հասկանում եք, սա ումու непостижимо, սենց բան չի եղել։ Սենց բան չի եղել երբեք այս աստիճան ապիկարություն, ադամանդի գործերով, սիգարետի գործերով, մի հատ լայվ մտի, կյանք, արի մի հատ լայվից մտի ստե, միացտե մի հատ գորը սաղձից, ինչ եք նեստե լայվանը մի մասին, հելիք սաղդ գնացեք ձեր տներով, մանավն դու, քո սիրուն Հունաստանում, որտեղ կարանտինը պրծել է, բան, սաղ առողջ են, ոչ մեկ չի վանդան, ոչ մեկ չի մերն, միախքին ձզվանք եք, ձեր ծովերը, բան, հել մի հատ սս թարախը թապի արա, չենք ուզում քո թարախը վաղը տենանք ազգային ժողովում, էլ մի հատ եզություն անելու ես, աղանին վերցնելուս խփես մեկի գլխին, բանն է, այդ էլ ալենը իրա ձերի տպիկն է, կլաս խաղալուց բան, ասենք մեկը ընդեղ իրա դուրի չի գալի, Նիկոլ դաղալություն է անում, են աղջիկեք ասում են, վայ Նիկոլ ինչ ես դաղալություն անում, ալենի վեկալում է տպիկի տեղը, այսպես խփում է այդ աղջիկի գլխին, ասենք վաղը ինչ ես անելու։ Վաղ ում վրա ես գցել, ինչ շուխուր ես անելու, էլ ինչ պետք է անես, որ մենք չենք իմացել։ Ստյոպիկին էլ էս բանը, սաղ ռեսուրսը վատնեցիր ես վիկենդին, Ստյոպիկը պալյուբոմու չի բռնելու, ալենը մնացել է կոտոշների տակ, չգիտեմ ընդ հա, ես քեզ ասել եմ, նախ կարաս Թագուշին ու Լուլուին կամ Լուլուին ու Մակունցին մի հատ քյաթֆայթ սարքես բան սենց, ես քեզ ձևերը կսովորացնեմ բան, ընդ մի հատ ռինգ եք դնում այդ բանը, Սասուն Միքայելյանի Էդմոն Մարուկյանի արանքը, ռինգը ցեխի ռինգը,
այդ աղջիկը տենց կուպալնիկներով բան, իրանցից ամեն մեկը սպոնսորություն է անում, իր սրտի թավշյա աժը պատգամավորում բան, ու տենց սիրուն իրանց գցում է գրինգ բան, նախ ծվրվող են, նախ սաղ սիգարետ միգարետ, այսաղ զոմբոները, պողոսները, վարչուստյանները բան, նախ դմորանալու են, որ սենց սիգարետիդ հերթական կատրաբանդան, ռուսական հատուկ ծառայությունները, նի то что բռնել հետա քննում են կյանք, քո վրա այսպես ֆայլ են սարքել, ու բանկայում դրած մեկ այսպես թերթում է, հետո մի հատ շաքար է գծում, մի հատ չայ կա խմում, հետո մի հատ էլ այսպես թքում է մատին, մի հատ էլ ասենց էջը ֆռսնում, еще один самолет, ой, смотрите, фотография խուճուճ, как интересно, ой, խուճուճը այսինչ օր, այսինչ ժամին, այսինչին ասել է ջանիկս մի հատ այդ պեկի ֆայլերից մի հատ այդ թրիչքների դատաները մի հատ սենց ջինջի, որտեվ մեր գեղում, երբ որ սամայլոտը թռնում է անկույզի ծառից դեպի, չգիտեմ, այնտեղ բալենու ծառի վրա, այդ արանքում ոչ մեկ չի տենում իրանց, հա, դե կարելի է սաղ ջնջել, բա միջազգային բաները, միջազգային ռեկորդները, սա խայտարակություն է միջազգային մասշտաբի, այսինքն նի то что գեղցի են, Даже հետքեր մաքրելուց չի հասկացել, որ դու տվյալները թռիչքի ջնջում ես Հայաստանի թռիչքային ռեգիստրներից, միջազգային ռեգիստր կա։ Չորնի ящик կա վերջի վերջում, ինչի մանամ, մի ձև գտնելու ենք, չէ։ Ու մենք նստենք ինչ-որ լուրջ բաներ, ինչ-որ սենց իրանք է գան, սենց ֆեյքերով հարցակվեն, ինչ-որ ջղայնիկ դնեն վիծիլ, դուք չեք հասկանում, այն օր մեկը ինձ կոմենտ ասում է, բանը, իրա լայվի տակ եմ կոմենտ գրել, ասում եմ, լուծումը խի պետք է ընդունելի լինի, Ադրբեջանի ժողովրդի համար, նա զոմբի տակը գրել, ասում է, դա Նիկոլի դիվանագիտական խաղն է, այդ զունգա ձեր դիվանագիտական խաղացողի գլխին, ձեր գլխին է հետ է իսկականից, ես ինչ վիճակ է։ Այս խելքին էլ դիվանագիտական այդպես բաներ է անում, ֆինտ ու ֆլուշկեք։ Այսինքն որ ասում է, եթե թռիչքային ռեգիստրի տվյալները Հայաստանի տարածքում ջնջեմ, всё, ոչ ոք չի եղել։ Բա միջազգայինը, բայց սամալոտը հելել է, իջել է Վառոնեժ, Վառոնեժում բռնված է։ Այնտեղ գրուզավիկներ են եկել, այդ գրուզավիկները սպասելուց են եղել, որպեսի ապրանքը վերցնեն օթանավից, իջացնեն այդպես թանկարժեք պասաժիրների թանեսին, Սիրուն Առաքելյանեյան։ Բա այդ խելքին է գնում ու դիվանագիտությամբ այս մարդը զբաղվում։ Ես դա եմ ուզում, ասում ես հասկանում ու շատ զոմբին ասում են, լավ անում, թող Նիկոլը կողքից փող աշխատի, այսքան խեղճ աշխատում Այսյանեյան բան, էլի։ Դե դենց в общем, խուճուճի սիրտը Rolex-ի միսա ուզում բան, այտենց վիճակներ, օքեյ, հասկացանք։ Բայց դուք հասկացեք, որ դաժե ձեր լոգիկայի մեջ, ձեր Պողոսային լոգիկայի մեջ, ինքը այս վիճակով, այս վդով, հա? Ինքը գնում է դիվանագիտությունների։ Ինքը այս նույն հետամնաց մտքով աբսոլյուտն ոչինչ չհասկացող, ինքը մտածում է, որ եթե ինքը Ռոբերտ Քոչարյանին բանտ նստացրեց, այս ինչի դեմ գործ հարուցեց, այն ինչ երախուն գիշերվա կեսին գնաց սպեցնազ ուղարկեց, վախացրեցին, դիվահարարեցին, քնից հանեցին, չգիտեմ ինչ արեցին, այն մեկին սենց արեց, իրականի կայսս նստած սենց 24/7 նստած սենց բամբասանքներ գրում բոլոր առաջին տիկինների դեմ սաղ կխեմ բացի Իրանից Էսյանեյան, տերորի ենթարկեց ասենք Արմեն Սարգսյանին գերի կարգավիճակով պահեց, այդպես տերորի ենթարկեց Զորիկին այնտեղ, չգիտեմ Աննա Դանիբեկյանին, Էսյանեյան, այս վիճակներով իրան թվում է, որ всё էլի։ Հեսա Իրան այնտեղ դռները բացելու են աղբեր, նի то что իրան Գանդիի կոչում տան, ինքը Նոբելյան մրցանակ է ուզում ստանա։ Ձևը տենց է։ Այդ նշանակում է իրան դա խոստացել են, իրան ասել են մեջքիդ կանգնած ենք, հասկանում եք, ինքը իր խելքից սա մենակ չի անում։ Մեր ամբողջ երկրի վարկանիշը գցում են ու ղժում են մեր վրա, ու դա անում են թուրքերը։ Через սորոսական կազմակերպություններ, через իրանց լծակները, որտեվ свято место пусто не бывает, երբ որ դու քո լոբիստական աշխատանքը չես իրականացնում, երբ որ դու քո ազգային դիրքորոշումը, քո ազգային խնդիրների վերաբերյալ չես ներկայացնում, թուրքը Եվրոպայում եւ Ամերիկայում եւ հատկապես Մերձավոր Արևելքում ինքը ստանում է հավելյալ մանևրելու տարածք, որտեղ ինքը մտնում է ու ինքը սկսում է իրան նավթախավերային է, թե ինչ է, այդ արդեն երկրորդական է։ Ինքը լցնում է եվրոպացու ականջը, ինքը լցնում է ռուսի ականջը։ Մեր կողմից ականջ լցնոցի չկա։ Մեր կողմից կա у нас отличные отношения с господином Путиным, ախպեր։ Որտեվ երբ որ ես մաշինով իրան դագոն կայի անում, որ խմած է, երբ որ ինքը զվարթնոց օդանավակայան էր գնում,
Հա, ես արդեն գիտեմ, այս շաբաթ որ որոշել ես, որ մեզ զբաղացնելու ես Վարդնոց օդանավակայանի անունը Ազնավուրի անունով փոխելու, չի բռնելու, նախ չես փոխելու, դու այդքան չկաս, այդ դրանով դու օրակարգ չես լցնելու, օքեյ, այնց որ cancel արա այդ ապուշությունները, դու ամեն ապուշություն որ անես, ես ելնելու եմ ասեմ, ոբշեմ cancel արեք։ Այ էս են հարցերը։ Արցախի հիմնահարցն է, այդ քո սիգարետի մաքսանենգությունն է, ադամանների մաքսանենգությունն է, ու եմ այս սաղ բացատրած է, թե ինչի արտաքին հարաբերություններում, այսինքն ահավոր պրավալ է։ Ու ինչի են թուրքերը, այսինքն մեգա քայլերով արշավանք իրականացնում դեպի հայկական շահերի տարածքներ։ Հայկական շահերի տարածքը շատ ավելի լայն է, քան լյուբոյ թուրքական եզություն։ Ու այդ տարածքը գրված է Սփյուռքի ձեռքով։ Ու հաստատագրված է երկու արցախյան հաղթանակներով։ Դա է մեր տարածքը։ Էդ է մեր գործը։ Մենք պետք է դրան տեր կանգնենք։ Ու այդտեղ պետք է մենք ներկայանանք այդ սահմանին մեր ամբողջ մշակութային ժառանգության ամբողջական ուժով։ Օրինակ ինչպիսին եղել է այդ քո կողմից չսիրված Միքայել Մինասյանի աշխատանքը Վատիկանի մակարդակով Գրիգոր Նարեկացու անվան տիեզերական ճանաչմամբ։ Ինչպես որ եղել է Ավրորա մրցանակաբաշխության ճանաչմամբ, ինչպես որ եղել է բազում հայերի, հայ դատի բազում գրասենյակների աշխատանքի շնորհիվ, որ երբեք ոչ մի պետության դեսպան Հայաստանում չի հանդգնել խուսափի ցեղասպանություն բառը օգտագործելիս, երբ որ խոսում է ապրիլի 24-ին իր հղմամբ Հայաստանի ժողովրդին։ Երբեք նման բան չի եղել։ Այ դու իսկապես աննախադեպ ես։ Երբեք մայիսի 9-ին Ազատագրության եռատոնը նշելու փոխարեն, Արցախյան բանակի հիմնադրումը նշելու փոխարեն, ոչ մի նման էշությամբ, ոչ մի ղեկավար զբաղվելիս չի եղել։ Բոլորս եղել ենք միաբանված նշելով մեր հաղթանակը, որովհետև դա է մարկերը, դու դրանով ես հանդես գալիս աշխարհի, դու ասում ես ես սա եմ, ես հաղթող եմ, ես չեմ թողնելու, որ ինձ ջարդեք, Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Քո ժամանակ դու ոչ միայն մաքսանենգությամբ ես զբաղվել, այլ այդ նույն օրերին, եւ նույնիսկ այն օրը, երբ որ դու մամլո ասուլիս էիր տալիս, այդ քո ապուշությունը, այդ 5 ժամանոց կատարյալ ապուշությունը, մենք ունենք իրավիճակ, երբ որ Ադրբեջանը արդեն ունի Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչներ, ունի Ստեփանակերտի ռեգիոնի համար, ունի Կելբաջարսկի ռեգիոնի համար, եւ Թուրքիայում հիմնվել է Արևմտյան Ադրբեջանի ֆոնդ եւ վտարանդի կառավարություն։ Որտեւ Հայաստանը իրանք դիտարկում են որպես Արևմտյան Հայաստան։ Հիմա ազգը ինչքան պետք է զոմբի լինի, որ չելնի մի հատ սրանց մի հատ թաթալոշի էլ, մի հատ հել արա։ Էսի չասում այս թուրքը, մի հատ հել պատասխանի։ Բա քեզնից առաջ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը կթողեին ասես բաներ խոսար Թուրքիան կամ Ադրբեջանը։ Կթողեին։ Ու ես վախենամ իրանց անունները տալուց, որտեվ Աննա ջան, դու շատ ճիշտ բաներ ես ասում, բայց որ իրանց անունները տալիս ես, մարդիկ գիտես, մարդիկ մտածում են, որ դու իրանց մարդն ես կոմենկոմ։ Yeah։ Այսինքն մարդկանց հոգեբանական հիպնոզացված վիճակը, որը նշանակում այդ մարդը առողջ չի մտքով, ինքը առողջ դատելու ընդունակություն չունի, որովհետև իրան դեղին մամլո երկու հատ պուստյաշնի, այսպես լուզերներ մարդու կնիկ 20 տարի ուղեղի մեջ լցրել են Լևոնի թույնը, սարքել են այն նույն տերմինաբանությունը, որ Ալիևն է օգտագործել, Ղարաբաղսկի կլան, Ղարաբաղսկայ մաֆիա, չգիտեմ ինչ էսյանեյան, հա, որ ես չխոսեմ հող ազատագրած, Արցախ ազատագրած, ամբողջ ռմբակոծությունների ժամանակ ամբողջ ընտանիքներով Արցախում մնացած մարդկանց մասին, վիդիտիլի, որտեվ կարող է, եթե ես իրանց անունները չտամ, ինձ ավելի շատ մարդ է լսելու։ Ինձ քանակը հետաքրքիր չէ, ես ուզում եմ հասկանամ, դատող մարդ մնացել է այդ երկրում։ Դուք հասկանում եք, որ ձեզնից հաղթանակը տանում են եւ իրենց կերպարը զրոյացնում են, որ հետո քեզ ուտեն, դու հասկանում ես դա, դու ինչքան էլ ատես այս ինչին ու այն ինչին, դու հասկանում ես, որ պետությունը մնում է կուռ, երբ որ դու քո սաղ բազարը քո երկրի ներսում կարողանում ես կոնսոլիդացված ճիշտ ժողովրդավար համակարգով լուծես, այլ ոչ թե հանես այսպես փռես սաղ կեղտոտ լվացքներդ աշխարհով մեկ սաղ տնան, թե դու ինչ հիմարություններից ես բաղկացած։ Ու մենք ունենք այդ պոտենցիալը։ Ես 100 անգամ եմ ասել, որ սա իրագործում է, որպեսզի մենք թնդանոթները ոչ թե ուղենք թշնամի պետությունների դեմ, այլ մեկս մյուսի վրա, այս մեկը միշիկական է, այս մեկը ռոբական է, այն մեկը սերժական է, այն մեկը NMM, այս մեկը դաշնակցը, այն մեկը SMM։ No։ Իմ համար մի թշնամի կա, թուրք, որ ասում է, ես մի ազգ եմ, երկու պետություն եմ։ Այս երկու պետությունն է, դիկտատորական ռեժիմի երկրներ են, կատարյալ դիկտատուրա են, կատարյալ,
որոնք հենց այս շաբաթել, այս վերջին մեկ ամիսը նավթի գների անկումից հետո զբաղված են ռեպրեսիվ գործողություններով ու զբաղված են կոնկրետ երկու ընտանիքներն էլ, Էրդողանի ընտանիքն էլ, Ալիևի ընտանիքն էլ, զբաղված են օֆշորիզացնելով ապօրինաբար տասնյակ տարիների ընթացքում կուտակած, ուրիշներից գողացած հարստությունները։ Ու իրանք չունեն իմ երկրի պես ժողովրդավարություն, իմ երկրի ժողովրդավարության ռեյտինգը միշտ ավելի բարձր է եղել լյուբոյ թուրքին լամուկից։ Ու երբ որ այդ թուրքի լամուկին, այս մի ադամանդե ատամնաշարով ախմախը անվանում է կիրդ գրագետ բաց ու անկեղծ, բայց ինձ այդ հաղթանակները բերած ժողովրդավարական, խորհրդարանական, պետական համակարգ կառուցած, պաշտպանության համակարգ, ազգային անվտանգության համակարգ կառուցած, Լևոնի քանդած տնտեսությունից տնտեսությունը վերականգնած աշխարհի քարտեզին դրած մարդկանց, անվանումը թալանչի հանցագործ ու բեմականացնում է շոու դատավարություն, որպեսի հատուկ թուրքը տենա, թե ոնց է ինքը նվաստացնում ոչ միայն Ռոբերտ Քոչարյանին, այլ Խաչատուրովին, Օհանյանին, Վազգեն Մանուկյանին, Խոսրով Հարությունյանին, Կարեն Կարապետյանին, պարոն Դանիելյանին, Անուշավան Դանիելյանին, Արցախի նախկին վարչապետ, որ այսպես նվերներ տա կակոյնիբույս դիկտատորական ռեժիմի հայվան անասուն քոչվոր անտեր առանց հերում էր մեծացած լամուկներին, թուրքի լամուկներին, որ իր կնիկը ասի ես Էրդողանի կնոջը դիմում եմ բայց նամակով, ես դեմ չեմ լինի Մեհրիբանի հետ Շուշիում խմել գրողու սևցավ Մուղամի հնչյունների տակ։ Նրանք դարան կիրթ ու գրագետ, ես ընդունեմ սա, որովհետև իրանք ձեր ուղեղներում դա են լցրել ու ես պետք է համապատասխանեմ ձեր ուղեղի կարծրատիպերին։ Կարծրատիպը մենակ LGBT-ի ու սևերի ու հրեաների մասին չի լինում։ Դուք փորձեք ազգային մասշտաբով պետականամետ մտածելակերպում ազատվեք կարծրատիպերից ու հասկանաք, որ բոլոր գործիչների գործերում կան ճիշտ գործողություններ, սխալ գործողություններ, այդ որ ասում են ճանճերը կատլետներից ազատեք, դրա մասին է անջատեք։ Ոչ թե սաղդ իրար ատեք իրար վրա թույն թափեք, հələ մի ամբողջ էլ բիսեդկայի կաստայի պատկանող տղամարդկանց այդպես թայֆեք կան, տոլի չգիտեմ ինչ որ եսի աղանդավորական ասի, իրանք բոլոր նախագահներին չեն ընդունում, սաղվատն են, իրանք հեսա կգան, փողոցից քուչից բեսեդկից կգան, կմտնեն ու յանım թե երկիրը կծաղկացնեն, սաղին բռնենք նստեսնենք, սաղ նստեն, սաղին էս անենք, արա, նստսնող եք, Էրդողանին նստեցրեք, Ալիևին նստեցրեք, Ալիևը նախ, չերես ձեր բեսեդկա քշոցի ու ձեր կնանիքի ապիկար հիմար սատանայական պար, փեղոց փակելու ժամանակ եւ այլն, իմ ազգի հերոսին դրել է բանտա նստեցրել, Այն աստիճանի ուստուպք եք անում բանակցություններին հաղթանակած պետություն լինելով հանդերձ, որ կակոնիբույց ադրբեջանցի տազիկցի բլոգերներ Ալիևի ջեբում պպզած, կտկտացնեն ինչ-որ թվիթ, որ իրանք սպասում են այն օրվան, երբ է Խոջալուի համար, դատի ենթարկվելու այնինչ, սաղ Արցախի հերոսները, ու մի հատ էլ Ռոբերտ Քոչարյանին էքստրադիցիայով ուղարկեն, որ ինքը բանդ նստի Բաքվում, իշտահներից քացախ, այ կանտրաբանդիստ ընտրող հայվաններ, ոնց կարելի է ձեզ լուրջ վերաբերվել, ոնց կարելի է այդ զանգվածին զոմբի չանվանել, ձեզ թվում է թուրքը ձեզ ավելի շատ է սիրում, քան ես եմ ձեզ ավելի շատ սիրում, կամ արցախցին է ձեզ ավելի շատ սիրում, որ ամբողջ ընտանիքով կանգնել ու ձեզ սաղիդ պաշտպանել է, դատող տղայք Էրդողան դատեք, Ալիև դատեք, ինչի մենք դա չենք քննարկում, ինչի մեր հասարակությունը 2 տարի է չի քննարկում, թե որքան հակաժողովրդավարական, դիկտատորական, որքան ազգային փոքրամասնությունների հանդեպ ռասայական խտրականությամբ գործող երկու ծայրահեղական ռեժիմներով ենք շրջապատված։ Ինչի մենք դրա մասին չենք խոսում, ինչի որ ես հիմա խոսում, ես գոհ լսարանի համար, դաժե հիմա այս կոնցեպտը որ տալիս եմ, ինքս ես մի շատ հերվից եկող, սենց մի հատ ոնց որ Պիկասոյի նկար բանան եմ, պատմելուց եմ։ Որ ասեմ, վայ, էս ինչ է, էս ինչ խորհրդանիշ է այս կոմենկոմ։ Մենք նստենք հաղթանակած լինելով, մեր գլխին հող թափենք, Թուրքիան ու Ադրբեջանը կատարյալ բռնապետական պետությունները, որոնք հենց այս պահին, իրանց մայիսի 18-ից մինչև 22 տևող չհայտարարված աննախադեպ մասշտաբի հարձակողական բնույթի եւ սցենարով զորավարժություններ իրականացնելով պանթուրքիստական գաղափարախոսության շրջանակներում
Իրանք այս ամեն ինչը կատարեն մեր դեմ, ես նստեմ կակոնիբույց կոնտրաբանդիստ սիգարետ ծախողի, դրեմ պարոն վարչապետ, իսկ միգուցե խնդրում եմ մի հատ բանը 9 o'clock-ս դեմքդ միացած շուրտուր բան, մի հատ տեսնում ես այնտեղ որ բան է բռնապետությունը եւ չի կարելի իրան անվանել կառուցողական կիրթ գրագետ եւ այլն Դրա համար էլ Դավիթ Շահնազարյանը առաջարկել է, որ իր այդ հայտարարությունը համապատասխանում է ամբողջապես պետական դավաճանության հոդվածի կոմպոնենտների հետ։ Աղապի միֆովաս է։ Εδώ είμαι։ Դու պետք է ինձ պաշտպանես, արա նստի, ինչ ես վախում։ Կաց։ Մի վախեցի։ Այլը կաց։ Երեխան է։ Նստի։ Հիմա մենք պետք է ասես թողենք այս դեվի անեկդոտն է, էլի, որ եկել է երրորդ մասը, ասում է քեզ է պետք է ուտեմ, բան ասում եմ մի հատ նեղություն կաշի, մի հատ ձեռս մի հատ շուրտ ուր, էլի, ես պպզացալի շուրը տալիս սենց, ասում եմ մի հատ նեղություն կաշի, այն մի ձեռս է, գիտեք դեվի անեկդոտը, չէ։ Երրորդ մասի ուռածի մոտ որ գալիս, ասում եմ մի հատ էլ այն մի ձեռը շուրտ, ասում եմ մի սաղ թողեմ գամ, որ ինձ ուտես։ Հիմա ասենք ես Թուրքիան է, Ադրբեջանը գամ, որ կակոնիբույս Նիկոլ ինձ ուտի, որ մենք թշնամու կերպար ունենա։ Դրանից ի՞նչ թշնամի։ Ով ես դու, որ մենք քեզ ինչ որ թշնամի համարենք կյանք։ Դու մեր արատն ես, հասկանում ես, մենք քեզ պետք է փայփայենք, մենք քեզ պետք է կրթենք, դաստիարակենք, մենք օրինակի վրա պատմության դասագրքերում լիքը բաներ պետք է գրենք, բացատրենք մեր երեխեքին, հասկանում ես։ Աղապի մո մի ֆովաս է։ Ֆրեդի։ Էլա, Ֆրեդի։ Երեխան դողմա։ Մենք օրինակի վրա պոպուլիզմ ենք բացատրելու։ Քո պոպուլիզմը ինքը անհրաժեշտ է, հասկանում ես, այդ մեր պետությունն է, որը մեծանում է, տին է հապում։ Տին է զուզում։ Զուզում մույս, ֆովաս։ Մույս։ Աղապում։ Սիրուն դնելու ենք բացատրենք, որ պետություն ունենք 30 տարի, մեկ է փողոցից, մի հատ թափթփուկ, եկավ դրսի փողերով, այն ժամանակ, երբ որ ԱՄՆ ցանկանում էր Իրանի հետ սկսել պատերազմ, դաժե օրին է եղել, դաժե օրին է սարել։ Հասկանում ես, քեզ այդպես տակացրել, մինչև ապրիլի 30-ին, Նեթանյահուն եկել է Տրամպի մոտ, հա, եկել ասել է կյանք, հələ մի հատ տես 50,000 փաստաթղթանոց մի հատ դոսիե եմ բերել, այս դոսիեն Թեհրանի կենտրոնում տարբեր պահեստային լքված շինություններում, մաս բաժանված, գծված եւ պահված էր տարբեր սեյֆերում, իմ մոսադական կոմանդոսները եկել մտել են այդ սեյֆերից վերցրել են այս փաստաթղթերը, որ բերեմ քեզ ապացուցեմ, որ 2015 թվականի միջուկային համաձայնագիրը, որ կնքել ես Իրանի հետ, այն հաշվարկով, որ Իրանը միջուկային հարստացման ծրագրերով չի զբաղվի, այս փաստաթղթերը ցույց են տալիս, որ ակազվիցը ինքը զբաղվում է։ Ապրիլի 30-ին, հա? Ուտեղից հետո գնում է մայիսի կաշկալամաշը, որովհետև Նետանյահու դյադյան եկել է խորոված այսն ծեփում, պատերազմի բազարեսյանն, Տրամպը լրիվ թեմայի մեջ է, դուսա գալի, ասում է, «Վсё, մենք էլ ենք այդ միջուկային համաձայնագրից միակողմանի, սանկցիաներ, մաքսիմում ճնշման սանկցիաներ, զորքը ուղարկում եք 4000 Սաուդական Արաբիա, 4000-ը Սիրիա, Իրաքի զորքը դարձնում եք 5000, Patriot-ները դնում եք, ստեղ սամայլոտներ, ստեղ էլ մի քիչ սամայլոտներ, բան էսյանեյան, հա? Սկսում են գյուլոցին, բայց չեն կարա կյանք ջան, որովհետև մի հատ կալցոկ է Իրանի շուրջը, այդ կալցոց մի հատ օղակ պակասը, որ օղակ, Ղարաբաղը կյանք, վաու, ոնց է Ղարաբաղը պակասը, ով կա անդր, հեչ ասում եմ, մի հատ դուրս պրծուկ հելը փողոցները ընկած ռուպրով սենց բան անում, ասում է, սրանք բոլորից այս թալանչիներն են Ղարաբաղյան կլանեսյանեյան, այստեղ են կարա Ղարաբաղեսյանեյան, ասում է, որ դալբիտան են կարա, ասում է, կարա կնենց անեք Ուկրաինայի սցենարը լինի, ոնց, ասում է, դե մարդիկ փողոց մողոց փագեն, բան, տենց գնան դուրջ արդեն ռադիո տանեսյանեյան, արուն թափվի Դրեք պրովոկատորներ արուն թափվի, իրար սպանեն, իրար գյուլեն, բան, որ հետո այդ հող պահող տղեկը, իրանց ձեռները արուն օտվի իրանց հայրենակիցների արյունով, որ իրանք Ղարաբաղի մասին ասելու բան չունենան, ջոգիր կյանք, ատենց է եղել սաղ, Նիկոլ ջան, ատենց ես դու եկել, ու լիքը փող տվեք դրան, ասեք սաղ օքեյ է, բոլտրին ուղարկեք մի հատ սպիսակ թոտա, ովքեր են դրանց հող պահողները, ոբշեմ սրանց սաղին կվերցնես էսյան, Արցախի այդ հատուկ այդ երկու շրջաններն են, որ Իրանի հետ բան ունեն, սահման ունեն, կյանք։ Պոկում ես, սիրուն Ադրբեջանի, որտև Ադրբեջանը Իսրայելի Թուրքիայի հետ ունի ռազմական համագործակցություն, այսինքն վիզ պետք է։ Ու հիմա չի կպնում այդ պատերազմի ֆիտիլը, Նիկոլ ջան, քո ֆիտիլը չի կպնում, փողն էլ է պրծնում։ Հիմա քեզ ասել են կարա սիգարետ ծախես խոսքի, մեկ է տեսար հայկական սիգարետները, մեկ էլ հայտնվեցին, որտե հայտնվեցին։
Ադրբեջանում, այդ հələ հետո մենք իմանանք, շատ հետաքրքիր պատմություն է, թե ոնց քո իշխանության օրոք հայկական սիգարետը հայտնվեց Ադրբեջանում։ Կարող է դու տենց ես խաղաղության մեզ նախապատրաստում։ Կարող է դա ձևը, մենք չենք հասկացել, հա։ Հիմա պրծնում է դա, տարածաշրջանը ուրիշ ձև է սկսում խաղալ։ Ու այն որ 2015-ին որ Լևոնը ասել էր, որ դու Պուտինի հրաժարականը ջեբդ սխմած, ցախավելի չասեմ, որ դե կողացելնելու ես թռնես եթաս Մոսկվաները բան Պուտին ասի։ Ոյ մամочки, помогите, спасите։ Նիկոլը եկել է, որ ինձ ծնկի բերի բան, են արգազմ ապրող Վարդուշտյանները բան այո։ Ոյ հոլոլայս մեր Նիկոլին ոնց է Պուտինին ցույց տվեց, ով է ստե տերուտ իրականը, բա ինչ են կարծում, բա ով են դրանք, բա ռուսական ռազմաբազան բերի դեն Թուրքիա սահմանի վրա, անչի մեր տղամարդիկ չեն կարող մեզի պաշտպանել, վալոդ, այ վալոդ, ու վալոդը իրա տղամարդ է, ու 15 տարի ոչ մի բան չի արել, ու 15 տարվա նասկիներով պարկած վալոդը պետք է մեզ պաշտպանի, ակազիվիցը ռուսական ռազմաբազան այդքան իրենց քեֆի չի բան էլի, այս վիճակներն ասենց։ Ու մենք պետք է լայվեր մտնենք, սիրուն, ամբողջ բացատրական վերլուծական էսյանները, որ только տուպոյ էլի ձեր աժը մտած է դեբիլը մենակ չեր հասկանա ինչա կատարվում տարածաշրջանում։ Դուք ես դրել եք կինոյի տղեկի տեղ։ Այդ մարդկանց ձեռին արուն չի լնելու, հայրենակցի արուն չի լնելու։ Դու այդ քո սախ կոնտրաբանդիստական էշություններով հանդերձ corner ես եղած, բայց ես չեմ ուզում իմ պետությունը corner եղած լինի։ Ես չեմ ուզում, որ բանակցային process-ում մենք corner եղած լինենք ու սա օգտագործվի մեր դեմ։ Քո կերած չասեմ ինչ է, օգտագործվի մեր դեմ որպես պետություն։ Այն հաջորդ բանակցային փուլ են, որ Ալիևի պետք է հանդիպես ստորագրես, էս անեք, այն անեք, ախպերականով բան, հա? Մուղամ լսեք, կոֆե խմեք, էս կոմենկոմ, ես չեմ ուզում դա լինի։ Դու պոպուլիզմի լավագույն օրինակն ես, լավագույն։ Մենք այս օրինակով դասագրքերում ցույց ենք տալիս, ինչպես անել, որ այսպես չստացվի։ Ու մենք հասարակագիտության ամբողջական դասընթացներ պետականամետ ուղղվածությամբ ամենահնարավորինս ցածր տարիքից սկսելու ենք դասավանդել։ Այնքո մնացած սեռական դաստիարակության հեշությունները կսպասեն։ Մեզ կարևորը մեր ժողովուրդը հասկանա, որն է հայոց պետականության հիմնասյունը, հասկանա, որն է մեր սահմանադրության հիմնադրույթները, որն է մեր Արցախի Ստալինգրադ լինելու հատկանիշը։ Ինչ է դա նշանակում։ Ինչ է նշանակում արցախյան բանակցային գործընթաց։ Ինչ է նշանակում արցախյան հերոսներ, ինչ է նշանակում արցախյան ազատամարդ, որին պետքա տիրություն անել։ Եվ թույլ չտալ, որ վերստին անգամ ազգը գնա անցնի Սարդարապատի բուրը ընկնի, որ նոր հասկանա, որ չի կարելի այսպես։ Այ դու այդ ֆունկցիան ես իրականացնում, դու մերն ես, մենք քեզնից չենք հրաժարվում։ Այդ դու ես, որ դուրս ես գալիս, առողջ տարերից հրաժարվում ես, քաղցկեղի պես այսպես, մեզնից հրաժարվում ես։ Էս ինչ է, էս ինչի ագենտնա, էս ինչ է, էնի, մենակ ես եմ լավը, մենակ ես լիգիտիմ, ես եկա իշխանություն, ես լիգիտիմ։ Nothing. You are a nothing and you are a nobody, քանի որ դու չես արտահայտում մեր համամասնական կամքը Արցախի հիմնախնդրի առումով եւ ոչ միայն։ Չի կարելի պոպուլիզմով կառուցել հզոր պետականություն, չկա տենց բան։ Բոլոր պետություններում պոպուլիզմը ծնկաչոք է արվել, ասֆալտին է փռվել, քո լեզվով ասեմ, թաթիկներն է կտրտվել, ծնոտն է ջարդվել, թևերն է մեջքի հետևում ոլորվել, լավ եմ, չէ՞ հիշում, չեմ մոռացել ոչ մի բան։ Ու դրանից հետո իրենք կառուցում են պետություն։ Եվ այլևս չկա ոչ միտեղ պոպուլիստների համար, ոչ Աֆրիկայում, ոչ Եվրոպայում, ոչ միտեղ չկա պոպուլիստների համար, որևէ տեղ։ Մենք պետք է մեր պետությունը կառուցենք մեր ազգային տեսլականի համաձայն, որը ամենևին էլ չի խանգարում որևէ այլ պետության։ Հատկապես տարածաշրջանում մենք ամենաօրինակելի պետությունը պետք է լինենք եւ կանք եւ ունենք դրա բոլոր նախադրյալները։ Ամենահաղթածը մենք ենք։ Ամենատոկունը մենք ենք։ Շրջափակման պայմաններում այդպես ապրելը։ Ամենամիասնական եւ տարածվածը մենք ենք, որովհետեւ ունենք աննկուն սփյուռք եւ ունենք աննկուն արցախցի, որը Շուշիից գրոհի ենթարկվելու ժամանակ դեռևս գիշերը իր հանդերն էր ջրում։ Այ այդ ենք մենք։ Ու դու այդ տեսակն ես, դու ինչ ուզում ես, ինչ թույն ու թարախ թքի, մենք մեր հանդերը ջրելու ենք։ Լինի գիշերը, լինի ցերեկը, մենք մեր ժողովրդավարության հանդերը ջրելու ենք, մենք ունենալու ենք այն պետությունը, որը մենք ենք ուզում։ Դու չես սահմանելու քո մաքսանենգային գործունեությամբ, դու չես սահմանելու, թե ինչպիսին պետքա լինի մեր երկրի ապագան տարածաշրջանում։ Դու չես որակազրկելու մեր հաղթանակները ու մեր հերոսներին։
Այսքանը ես ձեզ կասեմ, բատարիաս վերջանում է, պարկը փակվում է, ես պետք է գնամ տուն, ես շատ եմ սիրում։ Պաչիկներ, մերսի որ միացաք, բարի գիշերներ, հաղթանակը մեր հետ է։ Բայ։